Նորից երգում մորմոքում է Աստվածային Կոմիտասը։ Կախարդում ու մոգում է Աստվածային Կոմիտասը։ Ամենամեծ դունահատակ, ամենահայր, ամենահայ։ Գինու կարաս նուրիշներին մեզ հերիք է Կոմիտասը։ Պարույր Սևակ։ Կոմիտասը Սողոմոն Գևորգի Սողոմոնյանը ծնվել է 1869 թվականի սեպտեմբերի 26-ին Անատոլիայի Կուտինա կամ Քյոթահիա քաղաքում։ Նրա հայրը Գևորգ Սողոմոնյանը կոշկակար էր։ Միևնույն ժամանակ նա երգեր էր հորինում եւ ոշտված էր գեղեցիկ ձայնով։ Երաժշտական ունակություններով աչքի էր ընկնում նաեւ կոմպոզիտորի մայրը՝ Թագուհին, ով գորգագործուհի էր։ 1 տարեկան դեռ չկար, երբ տղան կորցրեց մորը։ 7 տարեկանում Սողոմոնն ընդունվեց տեղի 4 դասյան դպրոցը, որն ավարտելուց հետո հայրը նրան ուղարկեց Պրուսա ուսումը շարունակելու։ Վերջինս տղային չհաջողվեց եւ 4 ամիս անց նա տուն դարձավ բոլորովին որբացած։ Վախճանվել էր հայրը, իսկ Սողոմոնն ընդամենը 11 տարեկան էր։ Հետագայում իր կենսագրականում էլ Կոմիտասը նշում է, որ մի բարեբախտ դիպվածով նա հայտնվեց Էջմիածնում։ Բանն այն է, որ Քյոթահիայի առաջնորդ Գևորգ Վարդապետ Դերձակյանը կաթողիկոսի կողմից հրավիրվեց Էջմիածին եպիսկոպոս ձեռնադրվելու, և նույն կաթողիկոսական հրահանգով իր հետ պիտի տաներ մի հայ երեխա, որը հետագայում պիտի իր կրթությունը շարունակեր Գևորգյան ճեմարանում։ Եվ Գևորգ Վարդապետը հավանաբար շատ ազնիվ մարդ է եղել, որովհետև Բրուսայի հայությունից ընտրել է շուրջ 20 երեխա, որովհետև այդ երեխաները պետք է ունենային երաժշտական կարողություն, հատկապես երաժշտական կարողությունը ստուգել է և ընտրել է շուրջ 20 երեխա։ Եվ այդ 20 երեխայից էլ ճոգել է և բախտը ժպտացել է Սողոմոնին։ Տարիներ անց Կոմիտասը հիշում է իր ճեմարանական առաջին տարիները։ Ճեմարան մտած օրից երգիչ և մայրաթորի աչքի ընկնող ձայնեղ մանուկներից մեկն է։ Երբ Գևորգ 4-րդ կաթողիկոս նիշնում էր վեհարանից մայր տաճար, ես ու իմ մի ձայնեղ ընկերս կանգնում էինք նորա աթորի մոտ և այնպես երգում միայնակները։ Մեր երգելու ժամանակ ծերունի հայրապետի արցունքները գլորում էին և թավալվելով երկար ու ճերմակ մորուսի վերայով թաքնվում էին փիրոնի ցալքերի մեջ։ 1880-ականների սկզբից նա արդեն ճեմարանի ուսանող էր։ Ճեմարանն ավարտելուց հետո արդեն հստակ էր նրա երաժշտական կողմնորոշումը, և ասենք, որ ճեմարանում արդեն երաժշտության դասեր առել էր, ասենք, Քրիստափոր Կարամուրզայից։ Եվ ավարտելուց անմիջապես հետո նա մնաց ճեմարանում որպես երաժշտության դասատու, ուսուցիչ, որովհետև և փոխարինեց հենց նույն Քրիստափոր Կարամուրզային։ 1890 թվական Սողոմոնը ձեռնադրվում է սարկավակ։ Ավարտելով ճեմարանը, նրան շնորվում է աբեղայի աստիճան և տրվում 7-րդ դարի նշանավոր բանաստեղծ Շարականների հեղինակ Կոմիտաս կաթողիկոսի անունը։ Ճեմարանում Կոմիտասը սկսում է երաժշտություն դասավանդել։ Մանկավարժության զուգընթաց Կոմիտասը ստեղծում է երգչախումբ, ժողովրդական գործիքների նվագախումբ, մշակում ժողովրդական երգեր, գրում իր առաջին ուսումնասիրությունները հայ եկեղեցական երաժշտության մասին։ Կոմիտասը 20-րդ դարասկզբին, քաչ տեղյակ լինելով աշխարհում կատարվող բոլոր երևույթներին, մշակույթի ասպարեզում, նա կարողացավ մեր միաձայն մոնոդիկ արվեստը բազմաձայնել, գտնել այն բազմաձայնության ճանապարհը, որով մենք համաշխարհային դատերաբեմ մտանք։ Մանուկ Աբեղյանը Կոմիտասի ճեմարանական տարիների ընկերն էր։ Գրում է, որ Կոմիտասը գրափարը և արդի հայերենը յուրացրել էր, հրաշալի գիտեր հանրահաշիվ ու երկրաչափություն։ Երկուսի սերն ու հետաքրքրությունը դեպի ժողովրդական երգերն ու բանահյուսությունը իրենց մտերմացրել էին։ Կոմիտասի Էջմիածնական ուսանողության շրջանի մասին գրել է նաև Ռուբեն Թելեմեզյանը, առաջին կոմիտասագետը։ Ուսման առաջին տարիներին Սողոմոնը գլխավորապես տարվում է եկեղեցական երաժշտությամբ։ Կարճ ժամանակվա ընթացքում կարողանում է խորապես յուրացնել շարականագիտությունը և ընդհանրապես հայ եկեղեցական եղանակները։ Հրաչի Աչարյանը նույնպես անդրադառնում է նրա ուսանողության շրջանին։
գրելով թե Կոմիտասը օգտագործում էր հայկական ձայնանիշներ, որոնք իր կարծիքով հնարավորություն էին տալիս ամենայն մանրամասնությամբ ու արագորեն արձանագրել այդ երգերը։ Կոմիտասը կոմպոզիտոր է, ասեմ, որ 20-րդ դարի մեծագույն կոմպոզիտորներից մեկը, ազգային դպրոցի ներկայացուցիչներից մեկը, բանահավաք է, ազգագրագետ է, երաշտագետ է, խմբավար է, մանկավար, երգիչ։ Գիտեք, Կոմիտասը աշխարհին ցույց տվեց հայ ինքնուրույն երաժշտության գոյության փաստը։ Նա դա ապացուցեց իր ողջ գործունեությամբ։ Մարդ, ով եկել էր և մեր, և ինչու չէ նաև մեր ամբողջ աշխարհասփյուռ հայ ժողովրդի համար, ասելու, որ այս ազգը գոյություն ունի աշխարհի երեսին, որ այս ազգը ունի հին քաղաքակրթություն, մշակութային հին ավանդույթներ, սերնդե-սերունդ փոխանցված, հասած միջև իրեն, և ինքը դա հավաքեց և տվեց մեզ և աշխարհին։ 1895 թվական, Կոմիտասն ուծվում է վարդապետի հոգևոր աստիճանով, նույն թվականի աշնանը նա մեկնում է Թիֆլիս, երաժշտական ուսումնարանում սովորելու։ Սակայն հանդիպելով Պետերբուրգի կոնսերվատորիայում կրթություն ստացած կոմպոզիտոր Մակար Եկմալյանին, փոխում է իր մտադրությունը և վերջինիս մոտ ուսումնասիրում ու յուրացնում հարմոնիայի դասընթացը։ Այս պարապմունքները եվրոպական երաժշտական տեխնիկային տիրապետելու յուրատեսակ նախերգանք և ամուր հիմք հանդիսացան։ 90-ականների կեսին, երբ արդեն ուներ և կուսակրոն ձեռնադրությունը, կուսակրոն քահանայի, աբեղայի, և արդեն Կոմիտաս էր, և ուներ նաև վարդապետական աստիճան, մեկնեց Թիֆլիս և երաժշտական դասեր առավ, երաժշտության տեսության դասեր առավ Մակար Եկմալյանից։ Ապա, կարճ ժամանակ մի քանի ամիս տևեց, ապա մեկնեց Բեռլին, այնտեղ սովորելու իր կրթությունը շարունակելու։ Կոմիտասը Գերմանիայում ուսումը շարունակելու իր փափագը հայտնում է Խրիմյան հայրիկին, հաղորդելով, որ հայ խոշոր նավթարդյունաբերող Ալեքսանդր Մանթաշյանը հանձն է առել իր կրթաթոշակի ծախսերը։ Հայրիկը հրամայում է բերել Մանթաշյանի գրավոր համաձայնությունը։ Կոմիտասը մեկնում է Թիֆլիս, տեսնվում Մանթաշյանի հետ։ Վերջինս ասում է. «Գնա Կոմիտաս, արս աստորագրությունը, տուր հայրիկին և ես կսպասեմ համերգներուդ»։ Կոմիտասը բերում է համաձայնագիրը, բարձրանում հայրիկի մոտ։ Վեղարի տակ թանաքի մեջ թաթախված գրիչը պահած ծնկաչոք սպասում է։ Երբ հայրիկն ընթերցումն ավարտում է, Կոմիտասը վեղարի տակից անվարան հանում է գրիչն ու մեկնում հայրիկին։ Հայրիկը, երբ իմ այդ փուտկոտ ընթացքը տեսավ, ջղայնոտ շեշտովմը, «Կորիր խայտարակ, ուրկե արիր այդ համարձակությունը»՝ պորած։ Վեղարս ձեռքս շանթահար ու գլխիկոր սկսա հետ նահանջել։ Վեհարանին դուրը հազիվ հասած, կաց այստեղ, ըսավ և հրամայեց, որ իրեն մոտենամ։ Դարձյալ ծնրադրեցի իր առջև, առավ գրիչս, և անով մակագրել են վերջ աղերսագիրս, ըսավ գորովոտ ձայնովմը. «Ար և գնա»։ Այդ համարձակությունն ու կամքը երաժշտական ասպարեզիտ մեջ ունեցիր։ Բեռլինում նա ընդունվեց Բեռլինի կայսերական կոնսերվատորիա, որը այդ ժամանակ ղեկավարում էր եվրոպական երաժշտության մեջ բավականին հայտնի լուրջ մի երաժշտի կողմից, Յոժեֆ Յոախիմի կողմից, սա նշանավոր ջութակահար է, և Յոախիմը հանձնարարեց կոնսերվատորիայի պրոֆեսորներից Ռիխարդ Շմիդտին, որպեսի նախապատրաստի հայր Կոմիտասին, ուրեմն գալիք ուսումնական տարում իր կրթությունը Բեռլինում շարունակելու։ Սակայն շփումները Ռիխարդ Շմիդտի հետ որոշ նկատառումները Կոմիտասին բերեցին այն եզրահանգման, որ հարմար է իրեն կրթությունը շարունակել Ռիխարդ Շմիդտի մասնավոր կոնսերվատորիայում և զուգահեռաբար նաև ընդունվել Ֆրիդրիխ Վիլհելմ կայսերական համալսարան, փիլիսոփայության բաժանմունք, որտեղ բացի փիլիսոփայությունից և ընդհանուր համապատասխան առարկայացանքից ներառված էին նաև երաժշտության պատմության և տեսության տարբեր դիսցիպլիններ։ 1899 թվական, սեպտեմբեր, Կոմիտասը վերադառնում է Էջմիածին և ձեռնամուխ լինում իր երաժշտական գործնեությանը։ Կարճ ժամանակում Կոմիտասը հիմնավորապես փոխում է երաժշտության ուսուցման դրվածքը ճեմարանում, ստեղծում է ոչ մեծ նվագախումբ, բարձր վարպետության հասցնում երգչախմբի կատարողական մակարդակը։ Երաժշտագետ Գևորգ Գյոդակյանը իր գրքում ասում է, որ Կոմիտասի
Արածը նման է Մաշտոցի արածին։ Այս համեմատությունը ես գտնում եմ շատ ճիշտ, որովհետև եթե Մաշտոցը հայ ժողովրդին տվեց գիր, գրականություն, ապա Կոմիտասը հայ ժողովրդին վերադարձրեց իր երաժշտությունը։ Աշխարհին ցույց տվեց, որ հայ ժողովուրդը ուրույն մտածողություն ունի երաժշտական, որ իր երաժշտությունն ունի, որը նման չէ հարևաններին։ Հայաստանի առաջին հանրապետության նշանավոր ազգային քաղաքական գործիչ Սիմոն Վրացյանը, ով Կոմիտասի աշակերտն է եղել Էջմիածնում, հիշում է. Կոմիտասին մենք եւ հարգում էինք եւ սիրում, եւ մի քիչ ավելի, նրա դասերին սպասում էինք անհամբեր, բայց դասարանից դուրս էր իբրև դաստիարակ, նա մտերիմ կապերով կապված էր մեզ հետ։ Ուսուցչից ավելի ավակ ընկեր էր մեզ համար։ Մեր դասարանը համերաշխ մի ընտանիք էր, եւ Կոմիտասը ընտանիքի գլուխը։ Վերջին մեկ դարի ընթացքում Կոմիտասյան ստեղծագործությունը կարծես առաջադրել է պահանջ համապատասխան կատարողների շրջանակի, եւ այդ համապատասխան կատարողները եղել են եւ իր օրոք, իր կյանքի օրոք եւ իրենից հետո։ Անշուշտ Կոմիտասյան ստեղծագործությունների լավագույն կատարողներից չեն կարող չհիշել Արմենակ Շահումրադյանին, ով նաեւ սովորել է Կոմիտասի մոտ, Վահան Տեր-Արաքելյանին, դարձյալ իր աշակերտներից, եւ հետագա տարիներին էլ իհարկե եղան մեծանուն երգիչներ, կատարողներ, ովքեր բարձր մակարդակով կատարեցին եւ տարածեցին, պրոպագանդեցին Կոմիտասյան երաժշտությունը։ Կոմիտասը հավաքեց այդ անգնահատելի նմուշները, երգերը, բարեղանակները, նա նաեւ հավաքեց շատ հազվագյուտ ժանրի նմուշներ, որն է վիպական ժանրը, Սասնա Ծռերի երգեցողությունը, սանք շատ կարևոր բաներ են, որովհետև եթե դրանք ժամանակին չհավաքվեին, եթե Կոմիտասը չհանդիպեր այն երգասացներին, որոնցից նա գրանցել է իր գլուխգործոցները, ժողովրդական իր գրառած գլուխգործոցները, մենք չէինք ունենա այդ ամենը, մենք չէինք ունենա ֆոլկլորային ոսկեֆոնդը, որ մենք այսօր ունենք եւ դրանով շատ հպարտ ենք։ Կոմիտասը շրջում է Հայաստանի շատ վայրերում, գրի առնելով հազարավոր հայկական, քրդական, պարսկական եւ թուրքական ժողովրդական մեղեդիներ, կատարում երգերի մշակումներ։ Լրջոյն զբաղվում է նաեւ գիտահետազոտական աշխատանքով, ուսումնասիրում է հայ ժողովրդական եւ հոգեվոր մեղեդիները, աշխատում հայկական խազերի վերծանման վրա, ձայնաեղանակների տեսությամբ։ Փաստորեն 900-ականների սկզբին նա արդեն Էջմիածնում է եւ լծվում է թե իր հոգեվոր ծառայությանը եւ թե մանավանդ ուսուցչական եւ նաեւ երաժշտական գործունեությանը, որտեղ տասավանդում է եւ ճեմարանում եւ միևնույն ժամանակ մայրաթուրի երգչախմբի ղեկավարն է։ 1910 թվական Կոմիտասը թողնում է Էջմիածինը ու մեկնում Կոստանդնուպոլիս։ Նա կարծում էր, թե Պորսում կարող էր գտնել այնպիսի միջավայր, որը կհասկանար իրեն, կպաշտպաներ եւ կխրախուսեր իր գործունեությունը։ Այստեղ էին իր մտերիմ ընկերները՝ Սիամանթոն, Ռուբեն Սևակը, Փանոս Թելեմեզյանը։ Կոմիտասը մեծ հայրենասեր էր, սակայն իրեն ստիպել էր հայրենիքից հեռանալ անկաշկանդ մթնոլորտում աշխատելու ու իր արվեստը տարածելու համար։ Հայաստանում մնալու անհնարինության պարագայում Պոլսում ապրելը նրա համար այլ ընտրանք եղավ։ Կոմիտասը հնագետի աշխատանք կատարեց, նա պեղեց, փնտրեց, գտավ եւ փառք Աստծո, որ Կոմիտասը ժամանակին հայտնվեց ճիշտ տեղում, այսինքն այն ժամանակները, երբ ժողովրդական մշակույթը դեռ կազմում էր ժողովրդական կենցաղի կարևորագույն մասը, եւ ֆոլկլորային մտածողությունը դեռ ժողովրդի մտածողությունն էր։ Մեզ համար երջանկություն է, որ մեզ հասել է հենց իր Կոմիտասի կատարումներն են մեզ հասել, իր ձայնը, եւ իհարկե կատարողի նպատակը նմանակելը չէ, որը իհարկե կարող է ծիծաղելի թվալ, բայց քո սեփական մոտեցումները ձևակերպելու ճանապարհին շատ հենակետային, այսպես մեկնարկային կետեր ես գտնում եւ հուշումներ եւ սկզբունքային հարցերում օգնական է լինում սա։ Yarino yarjan
garmir khanzar kodi dem khayarino yarjan sarino yarjan Որսում կոմիտասը կազմակերպեց 300 հոգանոց խառը երգչախումբ, անվանելով այն Գուսան։ Նրա համերգային ծրագրերում հիմնականում տեղ էին գտնում հայ ժողովրդական երգերը։ Կոմիտասն առանձնահատուկ ուշադրություն է դարձնում հոգևոր գործերի ստեղծմանը։ Այս բնագավառում նրա գլուխ գործոցը պատարագն է, գրված արական երգչախմբի համար։ Կոմպոզիտորը կարևորում էր երաժշտագիտական գործունեությունը։ Տասական թվականների Կոմիտասը իր որոշ ժամանակ Եվրոպա, Էջմիածին, Պոլիս, այսպիսի տարուբերումներից հետո կանգ առավ Պոլսի վրա։ Եվ այնտեղ փորձում էր հիմնել իր երազած կոնսերվատորիան, սակայն իդերևս եղան այս հույսերը։ Փորձում շարունակեց դասավանդել և այնտեղ ունեցավ աշակերտներ, կազմակերպեց իր նշանավոր Գուսան երգչախումբը, 300 հոգուց բաղկացած այդպիսի հիշատակություն ունենք, թեև հիմնական կազմը 300 հոգու չէր հասնում, բայց համերգներից առաջ համալրում էր կազմը եւ 300 դա խմբավարներին է հասկանալի, թե ինչպիսի բարդ գործ էր, որովհետեւ այդ երգչախմբի ճնշող մեծամասնությունը անդամների երաժշտապես գրագետ չէին։ 1915 թվականի ապրիլին մի շարք նշանավոր հայ մտավորականների հետ մեկտեղ ձերբակալվեց նաեւ Կոմիտասը։ Հոշտանգումներով ուղեկցվող բանտարկությունից հետո նա աքսորվեց Անատոլիայի խորքերը։ Ականատես դարձավ իր ժողովրդի հանդեպ իրագործված վայրագություններին։ Իր արվեստը բարձր գնահատող ազդեցիկ անձանց միջնորդությամբ Կոմիտասը վերադարձավ Պոլիս, բայց վերապրած սարսափներն անջնջելի հետք թողեցին նրա հոգեկան աշխարհի վրա։ Հայկ Խոչասարյանը նկարագրում է Կոմիտասի հոգեկան վիճակն այդ օրերին։ Մտահոգ էինք իր մասին, և երբ կմոտենայինք չափազանց կնեղվեր և աղերսագին շեշտով մը կսեր, «Խնդրեմ մի խանգարեք աղոթքս»։ Զիս մենակ ձգեցեք և հապճեպ կհեռանար մեր մոտեն։ Նոր անկյունը մեր իր մենության մեջ ամփոփվելու։ Ինչ դառն հակազդեցություն։ Ընկերային շրջանակի մեջ ես ճանչած էի զինքը միշտ զվարթ և ժպտում։ Տպավորություն կա, որ նա 15 թվականից հետո այլևս կամ եղեռնից հետո կամ աքսորից և վերադարձից հետո այլևս չի ստեղծագործել, դա այդպես չէ։ Նա ստեղծագործել է մինչև 16 թվականի գարուն կոնե։ Ավելին, իր դաշնամուրային ստեղծագործությունների վերջին խմբագրությունը արել է այս շրջանում, Էմի Աբգարի պատարագի որոշ կտորներ այս շրջանին են վերագրվում, կամ որոշ հիշատակություններ ուղղակի այս շրջանին են վերագրվում։ Կոմիտասն առանձնացավ արտաքին աշխարից, փակվեց միայն իր մռայլ ու ծանր խոհերի մեջ, ընկճված և մենամաղձոտ։ Կոմիտասը տեսնելով Պոլսի հայ հասարակության աննախանձելի վիճակը, գրեց այն իմաստուն խոսքերը, որոնք թերևս դարձան իր վերջին գրավոր վկայությունները. «Մեր մարմինը նեխած է, մեր հոգին ապականված, մեր կյանքը դիակնացած. Ուր է մեր խոհական խորենացին, թող ելլե արյունակամ հողերուտակեն և ողպա մեր խակերու սիրտն ու հոգին, միտքն ու գործը»։ Մեր նախնիկ իրենց պաշտոնին փարած էին անձնահեղձությամբ, իսկ մենք կհապշտակեինք գործն ընչակահացությամբ»։ Սիրտս փլած է, Կոմիտաս վարդապետ, 1916 թվական։ Կոմիտասը մեր դասականն էր, Կոմիտասը եկավ այն առաքելությամբ, որ աշխարհին ապացուցեր հայ ինքնուրույն երաժշտության գոյության փաստը, հետևապես աշխարհին ցույց տալիվ ապացուցեր հայ ազգի իրականում մշակութային ազգի գոյության կարևորագույն իրողությունը։ Փլած սրտով Կոմիտասը չէր կարող գործը շարունակել, հետաքրքրական է, Կոմիտասի սիրտն է փլած, ոչ թե հոգին ու միտքը, սակայն նկատենք, որ Կոմիտասը բազմիցս փորձել էր սփոփել տառապյալ ժողովրդի ցավերն իր զգացունց տեր ողորմյաներով, փորձել էր սիրտ տալ ու հույս ներշնչել նրանց, նույնիսկ սուտ էր խոսել հուսադրելու նպատակով։ Չանկրեից վերադարձած հայերը նկարագրում էին Կոմիտասի տոկունությունը, նվիրումը հայ ժողովրդին որպես ժողովրդի հովիվ, նրա տարած հոգևոր հասարակական աշխատանքը, սակայն վարդապետի սիրտն էր փլած։ 1916 թվական։ Կոմիտասի առողջական վիճակն էլ ավելի է վատթարանում, և նրան տեղափոխում են հոգեբուժարան։ Սակայն ապաքինման ոչ մի հույս չկար։ Կոմիտասին պետք է տանջեր վերապրողի մեղքի հոգեկան տանջանքը։ Հայ երաժշտության հանճարն իր վերջին ապաստանը գտավ Փարիզի Վիլ-Ժուիվ Ֆարվարձանի հիվանդանոցում, անցկացնելով այնտեղ գրեթե 20 տարի։ 15 թվին, երբ Կոմիտասի արխիվը ցակուցրիվ եղավ,
իսկ ժողովուրդը գիտեր, մասնագետները գիտեին, որ Կոմիտասը 3-4000 նմուշ էր հավաքել ժողովրդական երգերի, նոտագրել էր դրանք, բայց չկային այդ նմուշները։ Եվ Սպիրիդոն Մելիքյանը, քանի որ արտագրել էր իր ձեռքով Կոմիտասի տետրից այդ երգերը, եւ դա շատ հետաքրքիր էր եղել, երբ որ Սպիրիդոն Մելիքյանը պետք է Կոմիտասի խորհրդով գնար Գերմանիա սովորելու, Կոմիտասը ինքն էր տվել այդ տետրը, որ արտագրի իր հետ ունենա իր հարազատ հայրենի երաժշտությունը եւ չտարվի գերմանական ազդեցություններով։ Եվ Սպիրիդոն Մելիքյանի ձեռքով արտագրած այդ տետրը մնացել էր իրեն մոտ։ Այդ տետրի հիման վրա նա հրատարակեց, նա մի կողմ դրեց իր հավաքածուն եւ հրատարակեց Կոմիտասին։ Եվ 31 թվի հրատարակությամբ հիմք դրվեց Կոմիտասի ազգագրական ժառանգության հրատարակությանը։ Փարիզի հոգևոր թեմի առաջնորդ Վրամշապուհ Կիպարյանը այցելում է վարդապետին, մտնում է սենյակ ու կարոտագին փաթաթվում Կոմիտասին։ Վերջինս տարօրինակ մի հայացք նետելուց հետո բռնում է նրա ուսերը, ցնցելով ասում. «Ասա տեսնեմ, այն մահ է այն գործը, որի համար ես մեռա»։ Ու Կիպարյանը, ուզումն ու սարսափը թաքցնելով, շշնջում է. «Դու անմահ ես, Կոմիտաս»։ Ու զգում է, որ Կոմիտասի ոսկրոտ մատները իր ուսերի վրա դանդաղորեն թուլանում են։ Կոմիտասն ասում է. «Թող ողջ մնա իմ ժողովուրդս, ես նրա սրտում երբեք չեմ մրսի»։ Վիժուվիֆում նա մնում է մինչև իր մահը, և գիտեք, գուցե ճակատագրի հեքնանք է, որ մեր գոնե մեր գիտացով նրան համարել ենք հոգեկան հիվանդ, բայց նա մահացել է ծախ ոտքի ոսկրախտից, գանգրենայից։ 1935 թվական, հոկտեմբերի 22, ընդհատվեց մեծն Կոմիտասի կյանքը։ 1936 թվականի գարնանը նրա աչյունը տեղափոխվեց Հայաստան և հողին հանձնվեց Երևանում, մշակույթի գործիչների պանթեոնում, որը հետագայում հենց իր Կոմիտասի անունով կոչվեց։ Ոչ պակաս ողբերգական ճակատագիր ունեցավ նաև Կոմիտասի հսկայական ժառանգությունը։ Նրա ձեռագրերից շատերը ոչնչացան կամ ցրվեցին աշխարհով մեկ։ Ամենայն հայոց կաթողիկոս Վազգեն Արաչինը հետագայում Կոմիտասին Կոմիտասյան երգն ու երաժշտությունը և ընդհանրապես այն ամենն, ինչ Կոմիտասյան է, պետք է հետևյալ ձևով բնորոշեր։ Հայ ժողովուրդը Կոմիտասյան երգին մեջ գտավ, ճանաչեց իր հոգին, իր հոգեկան ինքնությունը։ Կոմիտաս վարդապետը սկիզբ է, որ վախճան չունի։ Նա պիտի ապրի հայ ժողովրդով, հայ ժողովուրդը պիտի ապրի նրանով, ինչպես այսօր, այնպես էլ հավիտյան։